Մեկ դարյա վաղեմության այս լուսանկարները ցուցադրվում են առաջին անգամ։ Առաջին համաշխարհային պատերազմում Թուրքիայից Սիրիա գաղթած հայերի մասին պատմող լուսանկարները պահպանվել են Մեծ Բրիտանիայի արխիվներում։ Անցած տարի, երբ որ բրիտանական դեսպանի հետ էինք խոսում մեր ծրագրերի մասին, նա Բրիտանիայի արխիվներից գտել էր 100 տարի առաջ Save the Children-ի ուրեմն արած աշխատանքները։ 100 տարի առաջ Save the Children կազմակերպությունը օգնում ու աջակցում էր Սիրիա գաղթածներին, այսօր արդեն սատարում են նրան ժառանգներին Հայաստանում։ Սիրիայի 17,000 քաղաքացիներ արդեն հաստատվել են Հայաստանում։ Վերջին 10 տարում փախստականների թիվն աշխարհում կրկնապատկվել է, հատելով մոտ 60 միլիոնի շեվը։ Նրանք փախչում են սոցիալական ծանր պայմանների, աղետների, սովի ու պատերազմի պատճառով։ Մեր խնդիրը պետք է լինի նրանց կացարանով ապահովելն ու նրանց կարիքները հոգալը։ Մենք պետք է ուսումնասիրենք այն երկրների պայմանները, որտեղից հաճախ են գաղթում։ Պետք է պարզենք, թե մարդիկ ինչու են լքում իրենց տները։ Լուսանկարների ցուցահանդեսը նվիրված է փախստականների օրվան կազմակերպիչները նպատակ ունեն եւս մեկ անգամ հասարակության ուշադրությունը հրավիրել նրանց խնդիրների վրա եւ օգնության ձեռք մեկնել։ Այդա Կարապետյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։